Թուրքիան Անկարայի օդանավակայանում չորեքշաբթի ժամը 17-ին ստիպողաբար իջեցված Մոսկվայից Դամասկոս մեկնող օդանավին թույլ է տվել կրկին օդ բարձրանալ և լքել երկիրը։ Օդանավը ազատ է արձակվել, սակայն կալանք է դրվել նրանում հայտնաբերված բեռի վրա, հայտնել է Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութողլուն։ Ավելի վաղ թուրքական ԶԼՄ-ները տեղեկացրել էին, որ օդանավում հայտնաբերվել են արկղեր, որոնցում ռադիոկայանների պահեստամասեր կան, որոնք կարող են օգտագործվել ռազմական նպատակներով։ Անկարայում Ռուսաստանի դեսպանատունը անհապաղ կապ է հաստատել Թուրքիայի արտգործնախարար հետ և պահանջել բացատրել կատարվածի հանգամանքները, ինչպես նաև հարցեր դրվել Ռուսաստանի քաղաքացիներին հանդիպելու հնարավորության վերաբերյալ, որոնք կարող են լինել ստիպողաբար իջեցված օդանավում։ Ռուս դիվանագետներին թույլ չի տրվել մտնել անգամ օդանավակայանի տարածք։ Թուրք նախարարը կոչ է արել միջադեպի և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի Թուրքիա այցի միջև կապ չփնտրել։ Հիշեցնենք, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հետաձգել է Թուրքիա կատարելիք այցը։ Այն նախանշված էր հոկտեմբերի 14-ից 15-ին։ Պուտինն այս մասին տեղեկացրել է Թուրքիայի վարչապետ Էրդողան Ի հետերախոսազրույցի ընթացքում պաշտոնական որևէ մեկնաբանություն առայժմ չի հնչել։ Իսկ Սիրիական հակամարտության էպիկենտրոն դարձած Հալեպում երեկվա թեժ մարտերից հետո այսօր իրադրությունը համեմատաբար հանդարտ է։ Քաղաքում տիրող իրադրության մասին մանրամասներ հաղորդում է ազգային առաջնորդարանի խոսնակ Ժիրայր Ռայսյանը։ Հակառակ որ 2-3 օր է քաղաքի գետոնական շրջանները, թաղամասերը բավական հանդարտ եւ գային վիճակի մեջ են, սակայն մարտերը Պախումները թուրն երբով կերգի շարնաստին քաղաքի ձայրամասային թաղամասերում և հատկապես հին քաղաքի դարձնը թաղամասերում մեջ։ Դժվար պատար այդ պախումներում ընթացքին շատ մը կանդումներում մեջ նաև բատմագան քաղաքի դարձնը բատմագան գարույցներ ևս վնասված են, ինչպես Հալեբի նշանավոր մեծ մզգիտը, որ կարավոր ներկայություն է, գոտողային ներկայություն է քաղաքի մեջ, ինչպես նաև բազմաթիվ այդ հին քաղաքի շուկաներեն սկանին։ Երեկվա փախումներու ընթացքին նաև վնասված է Սալիբեի մոտ հին կաթոլիկ եկեղեցին, մայր եկեղեցին և վիրավորված հոգևորականը։ Իսկ երեկ գեցորիետ նաև հայոցունը զողտեցավ Մինատ Սասյան, որ կասած էր արդիվի շրջան ստիկելու իր կործադերի վիճակը, սակայն հարցազազմենի մը պամպուշտին դող կասած, այս մահում վիճակը կաղացի մեջ կարելի է որագել գայուն, խուսալը, որ այս վիճակը շարմակի առանց նոր բայցունների և ընթարունների։